Նախագահ, Արցախի վերաբերյալ ասում եք, շարունակելու եք ձեր պայքարը, ենթադրվում է նաև անկախ ընտրությունների արդյունքից Արցախի հարցում։ Նայեք, 2017-ին, երբ դուք էիք Հայաստանի նախագահը, Լևոն Տեր-Պետրոսյանը հարցազրույց տվեց և այդտեղ ասեց՝ տղա եք, պահեք Արցախը։ Ինչ եք կարծում, դա ում էր ուղղված։ 17-ին։ Ավելի վաղ։ Շատ, շատ ավելի վաղ էր, և մենք տղա էինք, պահեցինք։ Մենք տղա էինք ու պահեցինք։ Դա ձեզ էր ուղղված Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը, թե չէ, ձեր ընկալումը։ Ես կարծում եմ, իշխանություններին էր ուղղված։ Դուք այդ ժամանակ։ Այդ երևի նախընտրական փուլ էր, կամ էլ կապ չունի, եթե նախընտրական ինչ կապ ունի։ Դուք ասում եք ձեզ ա ուղղված, ես այդ ձեր հարցն եմ ուզում պարզաբանել, էլի։ Եթե դրանից առաջ ա ասել, ես չեմ հիշում երբ ա ասել, ես գիտեմ, որ այդպիսի հայտարարություն եղել ա։ Մեկ ա, ես բոլոր ժամանակներում եղել եմ իշխանության մեջ և իշխանության մեջ գրավել եմ բավական պատասխանատու պաշտոններ, ես կարող եմ նաև ինձ վերագրել դա։ Այո, ես պատասխանում եմ ձեզ, որ այո, տղա էինք ու պահեցինք։ Պարոն նախագահ, օրակարգային հարցի հետ կապված էլ։ Եվ քանի որ ավելի շատ դա դրսևորվում է, կարծես, Քոչարյանի և ձեր առաջնորդած ուժի անդամների միջև, Չէ, դուք եք վերագրում, այդպես չի։ Չէ։ Այդ դուք ընդհանուր եք տեսնում այս խնդիրը, որ մեր ընդդիմադիր Բայց արդյոք դուք չեք տեսնում։ Ախր դուք ինձնից շատ պիտի տեսնեք, ձեր ժամանակը։ Մենք ավելի շատ տեսնում ենք ձեր և Քոչարյանի կողմնակիցների մեջ Այդ եմ ասում, սխալ եք տեսնում։ Սխալ ենք տեսնում։ Այո։